դեր թողորտի մեծ յերներ են իշխոր ծիրոջ խոսքը ունենք մենք այսօր կարողանանք ընդունել այս օրերը շատ կարևոր եւ շատ նշանակալի օրեր են մեզ համար ոչ լավ իմաստով եւ միգուցե նաեւ ելքային իմաստով թե ո՞վ է թե լավ ելքային իմաստով բայց ամեն դեպքում մենք ամեն բան փորձում ենք հոգեորապես նայել եւ հոգեորապես շարժվել, հոգեորապես լուսումներ եւ ելքեր տեսնել, բայց մի եւ նույնն է, մենք մարմին ենք, մենք այս երկրում ենք, մենք քաղաքացի ենք, մենք այստեղ ենք ապրում, մենք այստեղ ենք ծառայում, մենք այստեղ ենք հավաքվում 1 տեղ եւ այս երկրի մեկ մասն ենք, այստեղ ենք աշխատում եւ արարում, այստեղ ենք ծառայում եկեղեցում եւ բանակում եւ գործում ամեն բան, այսինքն մենք ենք եւ մերն է։ Մենք հայ ենք եւ հայաստանցի հայ ենք եւ առաջին հերթին այն ինչ որ կատարում եմ այս երկրում ուղված է մեզ նաեւ հոգեորներից։ Այնպես որ կարծոում մենք կարող ենք ասել, չգիտեմ, ուրիշներ ինչպես կնայեն, բայց մենք կարող ենք ասել առաջին հերթին կարծես թե մեզ է վերաբերվում որտեղ մենք բացի ֆիզիկականից նաև հոգեորեն ենք տեսնում եւ առաջին հենց իմաստով կարծում եմ մեզ վերաբերելով առաջին կերպով եւ առաջին հայացից մենք պետք է ավելին ներգրաված ենք այն ամենի ինչ որ կատարվում է երկրում թե լավը թե վատը որտեղ բացի գործից աշխատանքից ծառայելուց արարելուց Եվ այլն հարկեր վճառելու ձերն բացի այդ բոլոր բաներից մենք ունենք նաև հոգևոր պարտականություն, աս սուրած եւ ժողովրդի առաջ։ Ովքեր որ հոգևոր կյանքով չեն ապրում, կարծես այս, այս պարտականությունն են, բայց մենք եւ նա ունենք եւ սա ունենք։ Եվ շատ կարեւոր է մեզ համար թե ինչի այսօր Աստված խոսում եւ ինչի Աստված այսօր առաջնորդում եկեղեցում։ Դրա համար սրտումս խոսք կա, ցերներ ավելի երկու խոսքեր կան, երկու պատգամներ կան սրտումս, որ ուզում եի փոխանցել եւ երկար մտածում եի, որ մեկ առավոտյան փոխանցել, այն որ շատ կուզենայի փոխանցել առավոտյան, ձեզ բոլորիդ, բայց չեմ փոխանցի այսօր, կփոխեմ այսօրվա երկրորդ ժողովին, թե եւ շատ կուզենայի դա խոսել առավոտը, որտեվ կարևոր խոսք է, կարևոր թեմա է բայց ինձ թվում է որ առաջինը չեմ խոսում երկրորդ այդքան կարծես թե հասկանալի կլինի բայց այդքան ինձ համար գոնե ավելի հարմար է դալին երկրորդը եւ առաջինը լինի այն ինչ որ այսօր այս պահին փոխանցելու եմ ձեզ մի փոքր մի փոքր espèces խոճուճ է բայց այսօրվա հա օրերին չեմ ուզում հաճոյանալ ձեզ չեմ ուզում ականջին եւ զգացմունքներին հաճելի աջակումներ փոխանցեմ։ Ուզում եմ ավելի ճշմարտությունները իհայտ բերենք եւ ճշմարտությունները հիշեցնեմ եւ ճշմարտությունները ուսուցանեմ։ Եվ այն ինչ որ ճշմարտություն է, նա եւ նա կարող է բուժել մեզ եւ երբ որ մենք բուժվենք եւ ավելի կամ շատերս հա ավելի ճիշտ սկսենք մտածել եւ ավելի ճիշտ սկսենք գործել, հետեւաբար այն ազդեցություն է ունենալու։ Այսինքն ճշմարտությունը փոխանցվելով մենք մենք ավելի ճիշտ գործնություն ենք ունենում, հետո ճշմարտությունը փոխանցում է այլոց եւ նրանք են ավելի ճիշտ գործնություն ունենում եւ այդպես փոխանցում է։ Ամեն դեպքում եթե անգամ դրականորեն գործնականում ազդեցություն չունենա, գոնե մենք որպես հոգեւորներ դիրքային իմաստով պետք է ճշմարտությունը իմանանք եւ ճշմարտության մեջ ապրենք, որպէսի խafած չապրենք եւ որպէսի ի վերջո չհայտնաբերենք որ մենք ինքնախապեյությամբ ենք սփախել։ Ա, դրա marked փոխանցեմ այն ինչ որ այսօր սրտումս կա, ձեզ սիրելիներ, որպես հասուն հոգեորներ եւ երկրորդ ժողովին ովքեր ցանկություն ունենան ներկա լինելու, որին կհորդորեմ, ինչի համարես կորդորեմ եւ կաջակեմ անպայման ներկա լինեք, որտեղ երկրորդ ժողովին խոսելու եմ ինչի համար եմ պատահում։ Ես ասեմ նեղություն, բայց դու հասկացիր դժբախտություն, բայց դու հասկացիր փորձանքներ, դու հասկացիր կրակ, դու հասկացիր շատ what banners բայց ես մեղմ բառանդրեմ նեղություն ինչու համար եմ պատամ կամ նեղության մեջ ինչ կարող է լինել մեզ հետ եւ այդպես մի քանի կարեւոր կետերի մասին խոսելու եմ երկրորդ ժողովին բայց այսօր այս պահին ուզում եմ quisvel ձեզ հետ մեկ падգամի շուրջ որը նաեվ ոչ միայն կարծես մեզ է վերաբերվում այլ նաեւ այսօր շատ երկրներին եւ մի սրաշուրջ մենք խոսելու խորհելենք վերջին կոնֆերանսին որտեղ որ ես գտնվում ե եւ երկրի տարբեր առաջնորդներ են եպիսկոպոսներ առաջնորդներ գիտեք որ նաեւ Ուկրաինայից եւ Ռուսաստանից կային եպիսկոպոսներ եւ միասին եւ աղөтեցին եւ միասին խոսեցին ողրաբանեցին մի խոսքով այդպես և նաև բավականին խոսքեր Yerevan Աստվածաշնչից եւ քննարկումներ եւ որոշեցինք որ նաեւ այն շատ բաներ կան որոնք պետք է փոխանցենք մեր երկրներին եւ մեր եկեղեցիներին որտեղ հատկապես կարծում եմ Հայաստանը որ այսօր կանգնած է մեկ իրավիճակի արצב որը նման է հա այդ ፖտերազմական իրավիճակներին ինչ որ նաեւ Ռուսաստանը եւ Ուկրաինայում է տիրում եւ միգուցե այլ երկրներում է այս պահին Ազատում փորձությունից թե արժանապատիվ անցնել դրա միջով։ Ազատվել թե անցնել դրա միջով այս ուղությամբ եմ ուզում խոսել։ Իսկ երկրորդ ժողովին կխոսեմ ինչու են պատահում նեղություններ մեր կյանքում կամ նեղությունների ժամանակ ինչ է ուզում Աստված անել իր զավակի կյանքում։ Ըը ցինը ազատվելը միշտ է ցանկալի է օգում ենք երբ որ նեղությունը դժվարություն է գալիս, այսպես լինի ու մենք միանգամից ազատվենք այդ նեղությունից ու դժվարությունից։ Երբ որ հիվանդություն ենք ունենում, միանգամից բժշկվենք։ Երբ որ ֆինանսական դժվարություն, կրիզիս ունենք, պարտքեր ունենք, միանգամից լուծվի պարտքերի հարցը, միանգամից հարստանամ, միանգամից Ամեն հարցելուց վի կայուն եկամուտ ունենամ եւ այլն։ Երբ փոխարաբերության մեջ խնդիր եմ ունենում, ուզում եմ միանգամից այդ փոխարաբերուս աղոթում ասում եմ Տեր Աստված, լույսիր ես փոխարաբերությունը, ուզում եմ միանգամից այդ փոխարաբերությունը շտկվի, կներեք, այսպես ասեմ, շակալատնի հтноշենի ունենամ արդեն այդ տվյալ անձի հետ։ Ամեն բան ուզում եմ այսպես լավ, տեղը տեղին լինի։ Կամ երբ որ մեկին աստծո խոսք եմ քարոզում եւ վկայում, ուզում եմ միանգամից 10ին քարոզել եմ 11 հոգի ապաշխարեմ եւ միան կամ երբ որ մեր կյանքում պատահում են դժվարություններ, ուզում ենք այսպես շուտ դուրս գանք դրանց մեջից։ Արդյոք այդպես էլինո մեր կյանքում։ Մի անգամից դուրս ենք գալիս, հա, դժվարություններից, խնդիրներից, պրոբլեմներից։ Ազատվել թե անցնել դրա միջով։ Բայց անցնել արժանապատիվ, որտեվ շատերը անցնում են։ Շատերը անցնում են։ Անցնում են դժգոհությամբ, անցնում են Անցնում են տրտունջով, անցնում են բողոքով, անցնում են մեծ ողքով անհավատությամբ։ Անցնում են աստուն մեղադրելով, անցնում են ուրիշների նկատմամբ չարանալով։ Անցնում են Աստուն չգողանալով, այսինքն աստծո բարիկներից չտեսնելով եւ աստուն հաշվի չառնելով, կարծես թե որ եթե չեմ երթընջում աստծո դեմ, բայց չնél գողանում, կարծես նորմալ է ամեն բան, ոչ սիրելն է։ Քրիստոնյական եւ հոգեւոր ճանապարհը գողության, փարաբանության ճանապարհն է։ Ինչպէս իրավիճակում էլ լինես այն գողության եւ փարաբանության ճանապարհը։ Եւ Աստված տալիս է բավարար ուժ, որ մարդը կարողանա ինքի իր զգացմունքերին, իր մարմնին հartifactId եւ հոգուն տեղ տալով փարաբանի աստծուն հասկանալով որ աստված ամենագետ է եւ ինքը իշխում է եւ ամեն բան վերահսկում է անցնելը կա ու կա այսպես թե այնպես անցնելու ենք բայց արժանապատիվ անցնելը դա մեկ ուրիշ ճանապար է որի մասին մի փոքր կուզենամ ավելի པարզաբանումներ այսօր ^{*} բերենք եւ վերջում շատ པարզու հասարակ դու ընդրես որ ճանապարով ես դու անցնում կամ կوزնաստանցնես։ Սաղմոս 116 1-ից 8-ը եկեք կարդանք։ Սաղմոս 116 1-ից 8-ը։ Շառնակությունն էլ հետաքրքիր է, կարելի է շառնակությունն էլ կարդալ։ Ես ուրախ եմ, որ Տերը լսեց իմ աղաչանքի ձայնին, որ նա իր ականջը խոնարեցրեց դեպի ինձ եւ ես իմ օրերումը կկանչեմ նրան։ Մահի լարերը պատեցին ինձ։ Եվ դժողքի վիշտերը գտան ինձ։ Նեղություն եւ տրտմություն գտա ես, բայց ես ծիրոճը անոնը կանչեցի։ Տեր, քրկիր իմ անձը։ Ողորմած Տերը եւ ողորմած է Տերը եւ արդար։ եւ մեր Աստվածը գտած է։ Տերը պահում է parzamitներին։ Ես խեղճ յղա եւ նա ապրեցրած ինձ։ Ով իմ անձը իդ դարձիր դեպի քո հանգստ, հանգստությունը, որովհետև Տերը բարի արեց քեզ, որովհետև դու փրկեցիր իմ անձը մահից, իմ ա, իմ աճքը իմ աճքն արտասուքից եւ իմ ոգինը գայթակղությունից։ ը Եկեք գլավ մի փոքր աղոթենք, հենց այսպես նստած, ուզում աղոթքին տեղ տանք մի քանի րոպեներ, որից հետո խոսենք ավելի կշարնակենք մեր խոսքը։ Դու ամենակարող assistance ես, ում արժի մենք այսօր կանգնած ենք։ Դու ֆրկիչն ես այս աշխարհի եւ մարդկության։ Դու կատարյալ ես ո բոլոր գործերի եւ որոշումների մեջ տեր Դու գիտես ամեն բան։ Դու գիտես մեկ ժամ հետո, մեկ օր հետո, մեկ տարի հետո ինչ պետք է լինի։ Դու գիտես Տեր Հիսուս, մեր սրտի ցածուկ խորութները, դու գիտես մեր զգացմունքները։ Դու գիտես Տեր, ամեն բան, որ մարդը չի տեսնումի եւ մարդը չգիտի եւ չի հասկանում, բայց դու գիտես ամեն բան։ Մենք քո առաջ ենք այսօր կանած։ Մենք քո կարիք ունենք, Աստված։ Խնդրում եմ, որ աիցելես ես Քո խոսքի միջոցով։ Խոսես մեր սրտերի հետ։ Փոխես մեր մտածելակերպերը, փոխես մեր հասկացողությունները, փոխես մեր զգացմունքները, փոխես մեր գիտությունը, փոխես մեր հայացքները դեր, փոխես մեր գործերը դեր, փոխես մեր հավատքը դեր։ Որ մենք քեզ ճանաչենք Քո խոսքի միջոցով, որ մենք քեզ հավատանք Քո խոսքի միջոցով, որ մենք աղոթենք քեզ Քո խոսքի միջոցով որ մենք վստահ ենք ես նորից քո խոսքի միջոցով դեր փոխիր մեզ որ մեր միտքը մեր գիտությունը մեր կամքը մեր զգացումները մեր գործերը համապատասխան այն քո խոսքին եւ տվյալ դեպքում քո կամքին դու ույլես տալի շատ նեղություններ մեր կյանքի մեջ որոնց որոնց մասին մենք չգիտեինք եւ չենք հասկանում դեր դու ույլես տալի բաներ որոնք մեր պատկերացման Եմեր ընկալման եւ մեր փորձառության մեջ չտեղավորվում։ Բայց դու ույլես ցտալիս։ Ոմանք ջարդվում եւ կոտրվում են այդ ընթացքում տեր, ոմանք էլ արդյոք ապրում են քարշտալով հոգեվոր կյանքը։ Ոմանք էլ տեր զորանում են եւ արծիվների պես ճախրում։ Բայց տեր կորուստներ են կուննում։ Սովորեց շումես Աստված որ մենք միշտ քո ուղությամբ եւ քո խոսքի ուղությամբ միշտ նայենք։ Հասկանանք, քայլենք, գործենք քո կամքի համեմատ, այլ ոչ թե մեր ոզացի համա մտեր։ Մենք միշտ քեզ նայենք եւ քո խոսքին նայենք այնպես ինչպես դու ես ուսում։ Օրտնից քո եկեղեցին եւ բարձրացրուտեր եւ զորացրու, որ մենք ամեն իրավիճակի մեջ քո ճշմարտության մեջ ապրենք եւ քեզ փառավորենք մեր կյանքով։ Խոսքի ընթացքը քո зерքերի մեջ է դեր, բացիր մեր միտքը մեր սիրտը եւ խոսիր մեր սրտերի հետ։ Հիսուսի varphi որանունով խնդրեցի։ Ամեն։ Ամեն։ Ութերորդ խոսքը ասում է, որ եթե դու փրկեցիր իմ անձը մահից, իմ աչքը արտասուքից եւ իմ ոգինը գայթակղությունից։ Ա Խարիզմատական եւ զգացմունքային քրիստոնյաները ասում են ամեն ու ալելույա այս խոսքին։ Դու ինձ փրկեցիր, իմ արտասուքը մաքրեցիր, դու ինձ ոգի կանգնեցրեցիր, դու ինձ զորացրեցիր։ Այլևս մահ ինձ չի սպառնում։ Դու ինձ փրկեցիր մահից, իմ աչքեր արտասուքից, իմ ոգիերի գայթակղությունից։ Ամեն բան հիանալի է։ Մահ չի սպառնում, մեղքը չի սպառնում, գայթակղությունները չկան, ցավն էլ չկա, արտասուքը գոյություն չունի։ Ինչ է ուզում մարդը, կեր խմի, քեֆ արա, ամեն ինչ լավ է, Տերը ֆրկեց։ Շառնակության մեջ ասում է. Գոզեք կարտանք, հա՞։ Թեև չի պլանավորի, բայց եկեք կարտանք։ Պատվական է ծիրոջ առաջ իր սուրբերի մահը։ Վերևում էլ խոսում է ցավի մասին, կարծացի ես։ Խոսում է տանջանքի մասին, ես ուրախ եմ որտեղ լսեց իմ աղաչանքից այինը որ նա իր ականջը խոնարեցրեց դեպինս եւ ես իմ օրտնություն օրերումը որ, որ, կանչում եմ նրան ուրախ եմ որ լսեց բայց որտեղ լսեց ինչպիսի իրավիճակում լսեց մահի լարերը պատեցին ինձ եւ դժողքի վիշտերը գտան ինձ նեղություն եւ տրտմություն գտա ես ազատեց Հետո նորից տեսնում ենք, որ կան դժվարություններ, հետո վերջում տեսնում ենք նորից փառաբանություն։ Սերներ, Աստվածաշունչը, երբ որ մենք վերցնում ենք Մասամբ եւ ուրը վհատվածներ, կարանկ հարմարացնենք մեզ եւ մեր ուզածը մեր ուզածին հավատանք եւ անգամ մեր ուզածը քարոզենք։ Ամեն բան հիանալի է, ես չեմ վախենա որտեւ աստծինց հետ է, աստծին զորացնում է, աստծին զորթնում է, Ոչինչ, ինձ չի պատահի 1000 հոգիից 10000 հոգի իմ աչք կողքից։ Կընգնի, բայց ինձ հարված չի մտննա, բայց արի ու տես որ հարվածը մտնում է, իսկ ինչ այդ ժամանակ։ Ահա։ Դեռացար։ Հավատքիցն կար։ Կասկածեցիր։ Վախեցար։ Ոմանք վարտապետություն են կազմում, մի ամբողջ ղիրք են գրում այն խոսքերի վրա, որ հոբը ասել է, ինչից վախեցա իմ գլխից եկավ։ Հա որտեից են վերցնում աստվացի դรามասին չխոսած հոբի հետ չհանդիմանեց բայց չէ, չէ այս է պատճառը աստվածաշնչի ամբողջականությունը ցույց է տալիս ասո բազմատեսակ լինելը բազմակողմանի լինելը Երբ որ Աստվածաշունչը mass-amb ենք նայում, աստծուն ցույց է տալիս միակ կողմանի, բայց երբ որ Աստվածաշունչը ամբողջական ենք մենք նայում, աստծուն ցույց է տալի բազմակողմանի։ Հասեցի չ մի քիչ խուճուճալինելով։ Բայց լավն է, եկեք ընթունենք։ Գրենք, եթե вороժбаները մի քիչ խորթ թվա, եկեք գրենք մեզ մոտ, հետո հիշենք, վերլուծենք։ Երեստե ամստած եւ Սուրբ ոգին ավելի կբացիմես։ Աստվածաշունչ ամբողջական կարդալով տեսնում ենք Աստծո բազմակողմանի լինելը։ Աստվածաշունչը ամբողջական նայելով տեսնում ենք Մարթու բազմակողմանի լինելը։ Մարտն էլ բազմակողմանի է եւ միակողմանի չի։ Մարթը միշտ հաղթություն չպետք է ունենա։ Մարթը

Եվ հաստատած أشուն չէ ինքը բազմակողմանի ցույց է տալիս մարդում։ Եվ ավելին բազմակողմանի է ցույց տալիս նաև աստծուն։ Նաև աստծուն։ Ես մաթեմատիկայից լավ չեմ, առավել եւս երկրաչափությունից, բայց այսպիսի հասկացողություն կա, կարդացել եմ, լսել եմ մեկն է թե ինչ գուղի թողուի։ Այդ այդ ակ, էտիս կոստանախպերուս ուշադրությունը գրավեցի։ A.b-ն հաստնելու համար գույություն ունի ուղիղ գիծ, որ դու A-ից հաստում ես B-ն։ Սա գիտություն է։ Եվ կա։ Կերպը, ձևը դու հաստում ես։ Այսպես է։ Գնում եւ հաստում ես B-կետ հասար քո destination-ին, քո նշանակետին կամ վերջնակետին, իհարկե, մեծի ախպեր։ Վերջնակետին հասար։ Երջանիկ ես, ուրախ ես, ոդքի ելար, գնացիր եւ հասար։ Եկեղեցուց գնացիր, հասար տուն հաստար շատ լավ է եւ կա մեկ ուրիշ դիտություն էլ մեկ այլ երկրաչափություն էլ կա չեմ ուզում խորանալ անուններ ասել թե ինձ մոտ կա գրված բայց դրա ժամանակը չի ակետից բ կետ հասնելու համար գոյություն ունի մի քանի ուղութներ որոնցով անցնելով ես միայն դու հասնում բ կետին օրինակ եկեղեցուս տուն ես գնում դու պետք է նախ մտնես խանուդ հացառnes որտեւ պետքա գնաս տուն հացուտես եւ մեկ ընկերոջդ պետք է մտնես ինչ որ մի բան փոխանցես որտեւ արտո ախբերը եկեղեցուց ինչ որ մի բանա տվել խնդրելով քեզ որ ճանապարին քո ճանապարին այս մարդուն խնդրում այսինչ գումարը փոխանցիր եւ որից հետո տանացիկին իջացնելով տունը մի հատ մեքենայ այդ խնդիր կա պետք է այդ հարցը ուզես կամ էլ մեքենադ լվացնես լավ երրորդ կետն ես մտնում մեքենադ լվացնում ես նոր գալիս ես ոդկով քայլով գնում ես տուն ես հասնում երկու դեպքում էլ հասարտուն այն մի դիտությունը կարող ասել չէ ու իհք պետք է լինի մի անգամ իս պետք է լինի անմիջական պետք է լինի իսկ ես մի ց դիտություն ասում ե ճիշտ ես ասում բայց սա էլ է տարբերակ սա էլ է տարբերակ նորից այս հաստում ենք բ բայց նորից ուղիղ ենք որ պետք է ամուսնանալ կ եւ ամուսնական կյանքում խնդիրներ պետք է ունենանք։ Մենք չենք պլանավորել։ Բայց ինչի՞ են խնդիրներն ուտեր աստված։ Մենք չենք պլանավորել, որ պետք է երեխաները ծնվեն եւ իրենց հետ խնդիրներ բերեն։ Չենք պլանավորել։ Մտածում ենք պետք է ես ուրախանան, ու դու ու դու պետք է անեն, մենք պետք է ուրախանանք, առաջ բառը ասեն, առաջ քայլը դներ, ուրախանանք, ծնցանք, բայց եթե անգամ մի հատ խնդիրի առաջանու։ Մենք չենք պլանավորել, որ մեր երեխաները մեծանալով պետք է գնան բանակ։ Եվ պատերազմ պետք է լինի։ Այլ չշառնակեմ։ Ուզում եք ուրիշ կողմով գանք։ Ես չէի պլանավորել, որ պետք է ամուսնանայ եւ տայներով փափագեի, որ բալիկ ունենայ ու չունենա։ Իսկ մենք աստուն ճանաչում ենք, որ պետք է տա։ Պետք է պահի։ Պետք է խաղաղություն տա, որովհետեւ ինքը խաղաղության Աստվածն է։ Ինչու է պատերած։ Ինչու է հիվանդություն։ Ինչու է ցավ։ Չէ, որ ինքը բժշկող աստվածն է, չէ, որ ինքը փրկող աստվածն է։ Հա։ Հոբիպես ինչի՞ս վախեցա գլուխս։ Հա, չէ։ 5 տարի առաջ ես շատ մեղք էի, շատ լուրջ մեղք էի գործել։ Այդ մեղքը կտավ ինձ։ Էն մարտնել որ մեղք չի գործե, ասում են, ո՞ր մեղքիս համար, Տեր Աստված։ Հիմա ո՞ր մեկնա ճիշտ։ Այն մարդը মেঘ չի գործը, portsankի մեջ է, այս մարդը মেঘքա գործը լի portsankի մեջ է։ Երբեմն դժվար է ասցուն հասկանալ։ Ինչու որովհետև շատ միակողմանի ենք մտածում։ Մեսամար շատ ճահմանապակ է։ Երկրորդ բանը որ ուզեմ ասել սա է ինը։ Փորձություններից ազատվելը չի հակասում նրա միջով անցնելուց խորցություններից ազատ լինելը կամ ազատագրվելը կամ ազատվելը չի հակասում Աստվածաշնչում։ Փորձությունների միջով անցնել հետո նոր ազատ լինալը։ Ես գes ուզում եմ, երբ փորձությունը պատահել է ինձ, միանգամից ազատ եմ, փորձությունը վերանա ու ես քայլելով գնամ։ Իսկ Աստվածաշնչում տեսնում ենք, որ ազատվելու ես, բայց նախ պետք է դրանց միջով անցնես։ Պետք է անցնես։ Մարութ վես հարվածվես ոթքդ կաղա բախումներ ունենաս տրամաններ ունենաս կորուստներ ունենաս փորձանքների հանդիպես անցնես չի հակասում Աստվածաշունչը դրան անցնելու ես հաղթահարելու ես բայց անցնելով եւ երկրորդը Աստվածաշունչը նաեւ խոսում է որ հնարավոր է տեղի ունենած սա հրաշքը եւ փորձությունը եւ ֆորցանկը միанկամից վերանա։ Օրինակի համար։ Աստված լսեց եկեղեցու աղոթքը Գործ 12-ում, լսեց եկեղեցու աղոթքը, բանտի դռները բացեց, Պետրոսը ողջ առողջ, որ պետք է սպանվեր հաջորդ օրը, դուրս եկավ բանտից, բայապան զինվորներ կային, շղթաները կային, դռները փակեն, բայց նա դուրս եկավ բանտից եւ հրաշք տեղ ունեցավ։ Որ Պետրոսը այդ պահին չմահացավ, չսպանվեց եւ ինքը փրկվեց։ Աստու որ աչքը տեղ ունեցավ, այդպես է, չե՞։ Ալելույա։ Այսինքն մենք էլ պետք է եկեղեցու նման գիշերը չքնենք, աղոթենք ու աստծո զորությունը տեսնենք եւ աստված գործի։ Շխթաները քանդվեն, Պետրոսը քնից արթնանա։ Դա էլա հրաշք։ Բանդի դռները բացվեն, ጳጳանները քնից չզարթնեն, բոլոր դռները բացվի, Եվ Պետրոսը ազատվի։ Շատ լավ է, տարբերակ է։ Գորսคารակելոս 12-րդ գլխի մասին է ես խոսում, որտեղ սկզբում սպանվեց մեկ ուրիշ առաքյալ Հակոբոսը։ Ինչու? Նա սպանվեց, <s>սա ազատվեց։</s> Ինչու? Նա վերջդրեց, իսկ սա շարնակում է։ Ինչու? Որովհետև Աստված շատ բազմամասան է։ Նրա շատ տարբեր է մարդկային հասկացողությունից։ Մենք չենք կարող ասել, սա է ճանապարհը տեր ճիշտ ազատվելը, ոչ էլ կարող ենք ասել, սա է ճիշտ ճանապարհը տեր քո անվան ու քո ֆարքի համար մահանալը։ Նա ել կա, սա ել կա։ Նրա համար ժամանակ ել կա։ Պետրոսը կսպանվի եւ կմահանայ Սամարիե քո փառավորի ի름ահովին, բայց ոչ հիմա։ Ոչ այսօր։ Ոչ այս պահին։ باربرแอս մտածելա կերբը Իսկ ինչու պետք է Հովանեսը ապրի շատ երկար մյուսներից ինչու նա չպետք է սպանվի իր մահով պետք է մահանա իսկ մյուսները բոլորը պետք է սպանվեն ինչու դեր ڇի բռնում մի տեսակ ڇի ڇի համնկնում քո այս տեսակին իսկ որ տեսակին իսկ ինչու է սկու համար սահմանել որ ես այդ տեսակի եմ ինչու է սահմանել Որ անպայման առաքյալը պետք է սփանվի եւ մահանա, որտեղից վերծրեցիր։ Որտեղից վերծրեցիր։ Ես ասել եմ նոմաման, չէ, տեր, բայց տեստում, հասկացան, բայց է, դեր, բայց Ո՞չ սփանվում են, ո՞չ իրենց մահով են մահանում, չեն մահանում։ Երկինք եմ տանում ողջ ողջ։ Այդ կողմն էլ ունեի, գիտես։ Մեկ ուրիշ կողմ ունեմ, ասեմ քեզ, որ ես գալու եմ եւ եկեղեցին, ինձ հավատացողները չեն մահ, մահվան հա մը չեն տեսնելու ֆիզիկապես, ողջ, ողջ ողջ հապշտակելու եմ նրանց երկինք։ Ողջ ողջ, ողջ նրանց մարմինները վերափոխվելու են։ Այս կողմն էլ ես ունեմ։ Գիտեր, չգիտես, այլ ուրիշ ինչ չեր ունի Աստված, որ երբեմն բացահայտում է, որ մենք իմանում ենք մասմիշտեր որ մենք կիմանանք մենք շատ բազմատաս բազմակողմանի լինելով բազմատեսակ լինելով շատ նեղ ենք երբեմն մտածում եւ նեղ գործում եւ նեղ հասկանում եւ սկսում ենք բողոքել տրտընջալ հետ կաննել եւ ասսու խոսքից շեղվել եւ այլն Արդյոք ես պետք է աղոթեմ, եթե այսպես է, բա աղոթեմ հիմա, թե չաղոթեմ, այ մարդ արտու ապեր։ Մինչեւ մաղոթում էինք, հավատում էինք, դավանում էինք, խոսում էինք, դուք էլ եք սովորած էր որ աղոթեք, դավանեք, հավատացեք, սուրբ արկտը։ Հիմա ի՞նչ անենք, ախրս, այն տեսակ քարքապ կծեց իր մեզի։ Այո, պետք է աղոթենք։ Ամեն ասեք էլի, ժողովուրդ ջան։ Լավ, բաներին ամեն ասեք։ Աչիչ, ասենք։ Ասելու մեջ մեզ բան չկա։ մասմեր հավատքը պետք է լինի ոչ թե ազատմանը, ազատագրմանը ուղված, այլ պետք է լինի աստուն ուղված։ Ես աղոթել եմ՝ լավ կլինի։ Քո աղոթք ուղղված էր լավ լինելուն։ Քո աղոթք աստուն ուղված չէր։ Ու երբոր լավ չի լինում, Որտեղ եմ, սայթակե, որտեղ եմ սխալվե, որտեղ բաց թողեցի։ Չէ, ամենից ճիշտն ասում արա։ Տեր։ Լավ։ 2-րդ անգամ էլի նույնն է, 3-րդ անգամ էլի նույնն է։ Կարող է։ Կարող է։ Նեսիմ, ճիշտ են ասում, որ Աստված չկա։ Հм։ Չէ, սխալ են ասում։ 4-րդը, 5-րդը սերմը կցեցի։ Ո՞վ է պշառնակվում։ Իսկինչ եթե ազատագրմանը ուղված իմ աղօթքը եւ չեմ ազատագրվում։ Իսկինչ երբ որ դա տեղի ունենում։ Ուրեմն, երբ որ ազատագրմանը կամ բժշկությանը կամ հաջողությանը ուղված իմ աղօթքը եւ դա տեղի չունենում, գալիս է հիասթափությունը։ Հիասթափությունը։ Եկրոր ժողովին մի փոքր խոսելու եմ հյաստապության մասին, որը մահ է։ Բարի ուղիղի մաստով ուղակի մահ է։ Գալիս է հյաստապությունը։ Մարդը վրթովում է, բարթը նեղվում է, մարդը բարկանում է, մարդը սկսում է ասսուն մեղադրել, վշտանալ, զայրանում եւ նույնիսկ մարդը սկսում է նահանջել, հավատքից, սրբությունից, կոճումից արթարությունից, աստվածային ճշմարտություններից սկսում են նահանջել սիրուց եւ շատ դեպքերում ցավոք ցավոք նահանջում եմ ինքև դժոխք որտեւ առիճյունանեմ այլևս ապաշխարելու ինչու ամեն番 սկսվել էր այստեղից որ մարթը հավատք ու ողղել էր Ազատագրմանը, ազատագրմանը։ Ես աղոթել եմ, պետք է բժշկվի։ Ես աղոթել եմ, չի մահանալու։ Ես աղոթել եմ, պետք է ոդկի կանի, պետք է վկայի, աստծո գործերը պետք է պատմի։ Ես աղոթել եմ։ Եկեղեցին աղոթել է, ամեն ինչ լավ է լինելու։ Ու՞ տեղի չի ունենա։ Ավելին մահանում է։ Պա դազմ պետք է կան գառնի, որտեվ եկեղեցին աղոթել է, որտեվ եկեղեցին դեր կանալոթեցին 20 թվականին նորից տեր ոստված աս ազգը պետք է ապաշխարի ազգը շատ վածնա շատ չարնա ճիշտ եք ասում երկրորդ ժողովի մի քիչ կխոսեմ դրա մասին ոչ թե որ միսները լավն են մենք վածն ենք չէ մենք շատ ված կոմեր ունենք ու պետք է խոսենք դրանց մասին բայց ես տարիներ առաջ չելեմ ասի եւ մի, ք, մի քանի падգամների մեջ հստակ շեշտադրել եմ դա Անկամ օրինակ գնելով տոկոսային հարաբերությամբ ասելով որ նախքին ԽՍՀՄ երկրներում կարծում եմ որ տոկոսային հարաբերությամբ ամենամեծ եկեղեցին եւ ամենաշատ քրիստոնյաները հայաստանում են գտնվում եւ ուկրաինայում են գտնվում Ինչու՞ այս երկրներում Եթե այդպես է, ձև այդպես է, արթովների շատության, հոգեւորների շատության պատճառով պետք է չլինի դա Բան չի alınում, տեր։ Կարող է ուրիշ բեղ կա ինչ որ մի բան։ Կարող է։ Կամ կարող է չկա։ Կարող է մեր ժամանակի ընթացքն է այսպեսին, մեկ ուրիշինը 3 է, մեկ ուրիշինը վաղը չի մի սորն է։ Ինչ գիտեմ, մեկ ուրիշն էլ ընդհանրապես կարող է չունենա այլ այլ, այլ պատճառներով։ Բայց եթե վերցնենք ու ասենք, սա է չափանիշը, այսա չկա, բայց դա կա, ախր։ Կա։ Եկերեցիները շատ են, հոգեւորները շատ են համատած միս երկրներին։ Կա։ Բայց եթե ուրեմն դա չի, բա ի՞նչն է։ Ինչ պարտադիր է, որ ես ու դու իմանանք ի՞նչն է, կամ ի՞նչ, ով ասես որ պետք է իմանանք ի՞նչն է։ Չէ, պետք է իմանա։ Կտրակեմ։ Որ չի իմանամ, կպայթեմ։ Չեմ կարա կվնասես քեզ, այո կպայթես։ Ո՞վ կվնասես քեզ։ Ինչու՞։ Ինչու, ինչու, ինչու? Որտեւ աղօթքը ուղված էր ազատագրմանը։ Աղօթքը ուղված էր պատերազմի կանգնելուն։ Աղօթքը ուղված էր հիվանդությունից բժշկվելուն, այլ ոչ թե աստս։ Ոչ թե բժշկող աստս, ոչ թե խաղաղություն տվող աստս։ Ոչ թե ամենագետ եւ ամենակարող աստս, որ գիտի ամեն բան։ Ա Աստված անցկացնում է մեզ ճանապարով, վերջում կխոսեմ դրա մասին, մեզ փոխելու համար։ Իսկ ես ասում ուզում եմ, որ Աստված ինձ ազատագրի դրանից, որբեսի ես Աստծուն փառավոր եմ։ Իսկ Աստված ասում է, լսի, այդ ճանապարով մինչև դու չհանցնես ինքդ չես կարա փառավորես։ Դու ինքդ չես կարա փառավորես։ Դու պետք է անցնես, որ քելքդ գլուխդ հավաքես, նորից կար你能ս փառավորես։ Իսկ դու քելքդ գլուխդ չհավաքած, ուզում ես ինձ փառավորես, չես կարող։ Խոսքերովդ փառավորես, կյանքովդ ու գործերովդ կապր Բայց դիանցնես դրա միջով։ Որիշ՝ տարբերակ գոյություն չունի, չէ՞ դեր։ Ես հավատում եմ խոսորությանը։ Լավ։ Անցյուրը։ Ես Սետրակը, Միսակը եւ Աբետնակովը պատասխանեցին եւ ասացին Թագավորին. Մենք պետք չունենք այս բանի մասին քեզ պատասխանելու, ով նապգուդոնոշ։ Ահա մեր Աստվածը, որին մենք պաշտում ենք, Կարող եմ, եմ ազատել Կրակով բորբոքած անոցից եւ քո ձերքիցն էլ ով ཐակաւոր նա ում ազատում է ազատի եւ եթե ոչ նա ում ազատի եւ եթե ոչ քեզ հայտնի լինի ով ཐակաւոր որ քո աստու մենք չենք պաշտում եւ քո կո կողնացած արժանի երկրպագություն չենք անում Մենք աղոթում ենք, որ Աստված մեզ ազատի եւ ապաշխանի, ու ինքը կարող է ազատել ոչ մենակ քո կրակից, այլ նաեւ քեզանից էլ կարող ազատի։ Բայց մենք ուղում ենք մեր աղոթքը Աստծուն, այլ ոչ թե քրակից ազատվելուն։ Մեր աղոթքը ուղղված է Աստծուն։ Մեր հավատքը ուղղված է Աստծուն։ Բայց եթե ինքը չազատի էլ մեր հավատքը շարնակում է ուղvastինել նորից աստծո Տեհ դու ես ընդի ծաղկի եւ օրթատունքի վրա բերկր չլինի ձիտենին արծյունքը ծտե եւ արտերը կերակուր չտան կտրվի ոչխարը փարախիցը եւ արջար չլինի գոմերում սակայն ես Տերովը պիտի ծնծամ պիտի իմ ֆրկության աստծմով ուրախանամ Տեր Եհովան իմ զորությունն է եւ իմ wotները Երգնիկների նման է անում եւ ինձ իմ բարձր տեղերի վրա է մանացում գլխավոր երաշտի իմ նվագարաններով։ Թեև դե, եթե անգամ եւ նույնն է ես վստահելու եմ ասում։ Մի եւ նույնն է ես ապշտելու եմ ասում։ Ինչու։ Որտեղ իմ հավատքը կարոցված չի նեղությունից ազատվելու վրա։ Իմ հավատքը կարոցված չի բժշկություններ ունենալու վրա։ Իմ հավատքը կարոցված չի հաջողությունների եւ փողի վրա։ Իմ հավatքը կառուցված չի իմ աղօթքի վրա։ Իմ հավatքը կառուցված է Աստծո վրա։ Ես Աստծուն վստ아ում եմ ավելին քան հրաշներ տեսնելուն։ Ես Աստծուն վստ아ում եմ ավելին քան ֆինանսական աջակցություններ ունենալուն։ Ես Աստծուն վստ아ում եմ ավելին քան պատերազմի մեջ խաղություն տեսնելուն։ Հասկանում եք, չէ՞ սիրներ։ Այդ ժամանակ ես կարող եմ ասել, թե եվ Եթե անգամ դรามը շատ մարդիկ դรามը շատ մարդիկ անցնում են մահվան շուկից զորով իրական մահվան շուկից զորով ես չեմ ասում մարդքանց ովքե իրանք համալ հորինել են եւ իրանք կարծում են որ անցնում են անցնում են տարապալիս ճանապարով դรามը ոմանք չեն կարողանում հաղթահարել եւ ոմանք վայր են ընկնում իսկ ոմանք կանգնում են կանգում ու միսները Չեն հասկանում եւ անգամ մեղադրում են ասում են դախոր դու ո՞նց կարող ես այդպես։ Դու ախոր կորուստ ես ունեցը։ Դու ախոր զավակ ես կորցրել։ Դու ո՞նց կարող ես ուրախանալ եւ հույս քարոզես, երբ որ քո երկիրը անհուսության մեջ է։ Դու ո՞նց կարող ես կյանքդ ապրել, երբ որ կյանքդ ինչ որ մի կետում կանգի առել քո ազատի մահի պատճառով։ Դու ո՞նց կարող ես նորից քարոզել, երբ որ այդ քո քարոզած <տված> Հիսուսը <տված> քեզ չփրկեց այդ մեծ հարվածներից ու տանջանքներից, ո՞նց։ Իրանք չեն հասկանա, գիտե՞ք, որտեվ իրենց հավատքը ուղղված է հրաշքին, իրենց հավատքը ուղղված է ազատագրմանը, իրենց հավատքը ուղղված է բարգավաճմանը, առողջությանը։ Մեծ մեր հավատքը պետք է ուղղվաս լինի Աստծուն։ Կարող է շատ սառնե դալիջ հածածնելու կարիք կա, սիրներ։ Չէ, 3-րդնի։ Աստվածած ճանաչողությունը ասսու ամենակարևոր բաներից մեկն է։ Ճանաչել ասսու։ Աստված ճանաչողությունը, սիրներ, ոչ այնքան ազատագրվելուց է գալիս, որքան դրա միջով անցնելուց։ Ականջի Լսելով ես լսել եի քո մասին, հոբնե ասում։ 42-րդ խոսքում, 42-րդ գլխում։ Ականջը լսելով ես լսել եի քո մասին, բայց հիմա աճքս տեսնում եք ես։ Ամեն բան, որ լավ էր, օրտնյալ էր, հյանալի է, ես լսել եի քո մասին։ Կարծես թե դաբավար արել, որ ես ապրեի, բայց հիմա ես տեսնում եմ քեզ։ Եղբայրներից մեկ պատմություն պատմեցին։ Ա, որ チナց ասմա チナց チナցիկ チナցի ովները չեն խնդրում տիրոջից ազատագրում նեղություններից հալածանքներից Եվ ես եմ լսել այս բahin հիշեցի որ շատ լսել եմ անգամ եղբայր Յուն ներասում եւ այլ տեղերը լսել եմ որ նրանք չեն խնդրում հալածանքը դաթարի նրանք խնդրում են ուժ աստված իրենց որ դիմադրեն ու անցնեն դրա միջով։ Եվ անգամ եղել են համարձակ հովիվներ որ խնդրել են արեմուտքի եղբայնին ասեն խնդրում ենք ձեզ ճաղոթեք մեր հիվ, մեր հալածանքից ազատ հալածանքը դաթարելու համար։ Ճաղոթեք։ Հենց հալածանքը դաթարի արդյունքը կանք аօթեք որ մենք ամրապնդվենք ու անցնենք դրանից միջով։ Մեկ հովիվ, որ 25 տարի անցկած էր բանդում հավatքի համար Չինաստանում, 25 տարիներ հետո այս եղբայրը, որ պատմեր ինքն նրանց ամբ լսել իրենից, ասում է հովիվ ասած, եթե ես այդպես աղոթել իմանալ ու այդպես աղոթել ինչպես որ բանտում եթե ես ասում փնտրեի ոչը բանտարկությունս այնպես ինչպես որ բանտում եի փնտրում եթե ես ասում ճանաչեի այնպես ինչպես որ բանտում ճանաչեցի եւ այդտի սերտ փոխարաբերությունը ցույցնա այդ մի գուցե մի գուցե բանտը ինձ չսպառնար եւ ես չբանտարկվեի մի գուցե Որտեւ աստծո ամենքան կարևոր է աստված ճանաչողությունը սերներ։ Որտեւ աստված գիտի, աստված ճանաչողությունից դու փրկելու ես քո հոգին, դու փրկելու ես քո տանիքը, քո կո կողքի մարդկանց, դրական եւ լավ ազդեցություն ես ունենալու քո եկեղեցուի եւ քո երկրի վրա։ Եվ ել չեմ խոսում երկրից դուրս եւ շատ այլ բաներ։ Ես երբ որ դու ոստված չես ճանաչում, ասուն չես ճանաչում, դու չգիտես ինչպիսին է եւ ինչպիսին կարող է լինել եւ այլն, եւ այլն, ամենափոքր հարցից դու կարող ես ստոպ դալ։ Չէ։ Չէ։ Աստոկամ քչեր կարող են։ Շատ հետաքրքիր է, նայեք։ ը անցյալ անցյալ երկու շաբթի թե երեք շաբթի էր ես ու եթեր ունացա առաբոցյան եւ խոսեցի Եզեկիայի մասին Եզեկիայի պատմությունը շատ հետաքրքիր է բայց Եզեկիայի պահը չեմ ուզում ասել այլ Մարկարեիի պահը Եսայիի պահը որ եկավ եւ ասաց որ հանձնարարություն դուր տան դ համար որտեվ դու պետք է Kids այսքան տարի ես քես առացի եւ այլն այսմե եսայան երբ որ գնացել էր դեռ դեռից դուրս չէր եկել Աստված խոսեց նրա հետ ասեց 7 դարսիր եւ այսինչ բան ասա Նա 7 դարսավ եւ ասեց Աստված լսեց քես եւ 15 տարի ավելացտու մե քո կյանք իսկ Աստված չի փոխում իր դատասկետը Չէ։ Հաստատ սատանից է ես այն կարող եմ մտածել։ Զգացումքներիստեղ տղացի։ Չէ, դերջան։ Փարքես տեր, որ ինձ այսքան բացել ես ինձ քո ճշմարտությունները, որ ես زانազանում եմ դժողքի ցայնը, երկնքի ցայնից եւ ես زانազանում եմ քո ցայնը եւ գիտեմ որ դու ճես, սա դու արդեն ասել ես որ նա պետք է մահանա, ու սա դու ճես, ոչ։ Նա տեսավ, նա հասկացավ որ սա Աստված է։ Մեկից մեկ եւ գնաց եւ ասեց։ Սա կարթում եւ անցնում ենք, բայց սա հասարակ բան չի, գիտե՞ք։ Աստված մի բան ասի քեզ, հաջորդ օրը մեկ ուրիշ մի բան ասի ու դտեսնես եւ նա երա Աստված եւ սա Աստված։ Ճանաչողությունը ինքն է շատ կարևոր է։ Աստո զայնը լսելու, Աստո կամ կզանանելու, Աստուն հասկանալու։ Դրա համար մենք եկեղեցում մեջ ենք, որտեւ ինքնուրույն մենք շատ կարող ենք խապտնել իսկ այստեղ կան մարդիկ, որոնք ճանաչում են Աստուն եւ կարող են առաջնորդել Աստուն ճանաչողություն ունենալով։ Բաներ կա, որոնք մենք ալկերպով կարող են մտածենք եւ ալկերպով կարող են դատենք եւ ալկերպով կարող են քայլել, բայց երբ որ եկեղեցում մեջ ենք, Աստված շատ դեպքերում ուղում է որտեւ կան մարդիկ, որոնք ճանաչում են Աստուն ավելին, քան ես։ Եւ միասնական Աստված կարողանում է առաջնորդել իր հոտը իր եկեղեցին։ Աստված ճանաչողությունը Աստուամար շատ կարևոր է բայց աստված ճանաչողությունը կամ աստված ճանած, աստուն ճանաչել ավելի հնարավոր է դրա միջով անցնելուց քան թե դրանից ազատվելով աստված երբեմն անցկացնում է որ մենք ճանաչենք իրեն բայց երբ է, որ մենք ազատվում ենք շատ դեպքերում մենք բավարար չենք ճանաչում նրան Մեկ բան էլ ասեմ սերներ Ինչու։ Ինչու չի տեղի ունենում հրաշքը, ինչու՞ տեղի չունենում զորությունը, մռելների հարությունը, պատերազմի մեջ խաղաղությունը, հիվանդությունից բժշկվելը։ Ինչու։ Որովհետև մեր հավատքը պակաս է։ Բրոտեվ հոգևոր ճիշտ հասակ չունենք։ Որովհետև հաստուն չենք հավatքի մեջ։ Մտածել ենք, չէ՞, այսպես։ Իսկ երբ ան, երբ որ նորապաշխարում է կամ նորադարձ, երբ որ ապաշխարում է, նա ավելի մեծ հավատք ունի, քան թե եսսու դու որ այսօր տարիներով հավատքի մեջ չենք։ Ինչո՞ւ կարծում։ Ինչո՞ւ կարծում։ Ավելի հաստունություն ունի, քան թե եսսու դու որ տայնը չեմ կարծում։ Ուրեմն հarts ուրիշ տեղ է հարց ուրիշ տեղը հոգեվոր հասունությունը չէ որ բերում է ազատագրում հոգեվոր հասունությունը չէ որ բերում է ճեղքումը բերում է հրաշքը չես իլներ հոգեվոր հասունությունը կարող է դիմադրել եւ անցնել ոաստված հոգեվոր հասուն մարդ կան ցանկացտում է ճանապարներով որ միսներին չի անցկացնի որտեվ կկոտրվեն Հերյաները ըը ված սովորություն ունեին, իրենք դժգոհում էին այս հանապատում, երբ Եգիպտոսից դուրս եկան, իրանք սովորությունն էին տրտընջալու, շատ ված սովորություն էր, դրա պատճառով իրենք փրկություն չունեցան կամ Կանանի երկիր չմտան։ Բայց այս հերյանները, այս հերյանները, որոնք Կանանի երկիր չմտան, ամեն օր մանանային ուտում, գիտե՞ք, Այս հերյանները տեսել են այնպիսի հրաշքներ, որ մենք կյանքում դրանցki 3%-ը չենք տեսել, ու չենք էլ տեսնի երևի թե։ Այս հերյանները այնպիսի աստվածային վերապրում ունեին նյութական իմաստով։ Ժայռից ջուր էին խմում, դառը ջուրը քաղցր դարնում, երկնքից մանանայեր գալի, այսպես ուզում էին մեկ է թրջունները գալիս էր, բռնում էին, մորթում էին ամենօր միսեին ուտում։ Իրանց կոշիկներն ու հանդերսները չերմաշուն տասնամյակներ շարունակ։ እናንስ բանը ընտես է որ իսպես, շատ, կկկկկ, իղից, 12 -12 ասում ճլսեցի, է ուղեղը կկտնի այսպես շատ ուժ մարդիկ չմտան քանանի երկիր։ Ելից 16:12 այսպես ասում Իսրայելի ворթների տրտունջը լսեցի Աստվածի ասում Իսրայելի ворթների տրտունջը լսեցի խոսի իր նրանց հետ ասելով Երիկվա դեմ միս բիտյուտեք եւ առավոտանց հացով պետք է կշտanak եւ Ի մոնակթ ե ես եհովան ձեր աստվածը։ Հա Տեր Աստված, մենք այսքան խարոզում, խարոզում ենք, ասում ենք, մի տրտընջացեք, մի տրտընջացեք, մի տրտընջացեք, դու ասում ես տրտունջը լսեցի ու կտամ։ Ո՞հքե որ հասունությունը չի ^{*} բերում հրաշքը։ Դրա համար մի վազի են մարդ ու մոթ որ կարծում կարծքո կարծիկով էնի ավելի հոգեւոր հասուն է գնամ ինքը ինք աղօթիմ համար այնսօր ինքը աղօթած ամբեմը ծիրաշքը կգլինի աղօթքից հետո այդ մարդու աղօթքից հետո մեծիաստափություն է սապրում մեծիաստափություն որտեւ ըստ քես հոգեւոր հասուններ որ չես երներ աստու շնորն է ուղակի աստու շնորը ուզում է հրաշքի անում աստու շնորն է որ անգամ այդ մարդը պարգև ունի Եվ այդ պարքեվ ունեցողի կյանքում էլ Աստծո շնորհն է, որ ուզում է այդ բանը։ Գործում է, որ չի ուզում այդ բանին, չի գործում։ Նորից էլի Աստված։ Նորից էլի Աստուծ։ Աղօթք հավատք, հոգևոր ճափահար։ ออนไลน์ հետո կլսենք։ Այդտեղ այնացած էր, գործ չունես։ Ստուգում են, հա խախանվեց։ Ո՞ք է որ հասունությունը ճիշտ էլներ։ Եվ հոգևոր հասունությունը շատ դեպքերում կարող է խանգարել մեզ եւ խափուսիկ լինել։ Լավ է հոգևոր հասուն մենք լինենք, ասուն ճանաչենք։ Հավատներս եւ աղոթներս սովաստին ասուն սա կարեւոր է, որպեսզի մենք ճիշտ դիրք ունենանք եւ ճիշտ ապրենք։ Հրաշքի ժամանակ հրաշքը վերցնենք, զորության ժամանակ զորությունը, նեղության ժամանակ էլ նեղությունն ու եւ ամեն ինչ ինչ որ նեղության մեջ Եվ երջի բան ու կավարդը Ազատվելը կամ ուղղակի լավ եկեք այսպես ազատվելը նեղությունից ու դժվարությունից չի բացահայտում մեր բնավորության թույլ կողմերը մեր տկարությունները չի տանում մեզ ապաշխարության փորձությունների փորձութեած ազատվելը չինը պաշտում որ մենք սրբագործվենք քեսորին ավելի շատ։ Ամ vosku մասնագետ Գրիգորը գնաց։ Ո՞վ ունենք vosku մասնագետ։ Երբ որ ինտերնետում էլ կարող ենք նայել։ Իս իր, իր տարայի մեջ, Ջամանի մեջ voskin դրված է եւ միացնում են այդ սարկը եւ կրակը տալիս է եւ voskin հալեցնում են։ Ոչadrություն կարող է դարձնել, որ այն սկսում է հալվել, եւ այդ հալվելու ընթացքում սկսում է մի քանի անգամ գույները փոխել։ Այն շատ սկսում է կարմրել, ուժեղ կարմրում է, դեղնում կամ կարմրում, հետո սկսում է ինչ որ çapով սպիտակել։ Եվ հետո նորից էլի վերադառնում է իր գույնին եւ ինչ որ մի բան այդ սպիտակելու ընթացքում ինչ որ կվերադառնա իր ինչ որ սեւ մի բանը դուրս գալիս։ Եվ դա հենց այդ ավելնորթ կամ կեղտն է, որը ոսկի չէ, ճիշտ չ է։ Դա վերցնում են եւ շարնակում են նորից ելի процеսը եւ հետո արդեն երբ որ թողնում են նորից ելի ոսկին գալիս է իր հին գույնը կամ ոսկի գույնը։ Եվ հետո նորից են տա երկրորդ անգամ, եւ եթե ավելի մաքուր, ուրեմն մի քանի անգամ ինչ է որ այդ մաքրի պրոցեսը շարնակվում։ Մենք մեր մեջ կեղտեր ունենք։ Ինքնաբարազմանման մեջ միշտ համաձայն ենք։ Ալելույա։ Չեմ ունենք, ժողովուրդ ջան։ Կեղտեր ունենք։ Երբ որ մենք անցնում ենք Աստծո կրակի միջով, երբ որ Տեր անցկացնում է մեզ կրակի միջով, կարող ենք մեր գույները փոխեն երփեմն։ Մեր գույները երփեմ փոխվում ամ եintech ը կոնֆերանսի ժամանակ համարձակություն հավաքեցի ավագ եպիսկոպոսների եւ այդպես մի քանի հազարանոց եկեղեցիների առաջնորդներին ամեն դեպքում խոսքը գնում էր, ընթացք գնում էր, արդեն ավարտում ենք ասի հաղթեցի ինձի խոսք վերցրեցի ասի եղբայրներ, մի քանի բաներ ասեցի եւ վերջին խոսքը սա էր։ Եկեք շատ բաներ voirs դժվարության մեջ տվյալ ձերքում պատերազմական իրավիճակում Ես պատերազմող երկրից, երբ որ բաները լինում, խոսքեր են գլսում։ Եկեք շատ լուրջ չընդունենք։ Եվ շատ համբերատար մեծահոգի լինելով սпасենք։ Որտեվ թեժության ժամանակ մենք մեր գույները փոխում ենք։ Թեժության ժամանակ մենք կարող ենք մի քիչ բարկանալ, կարող ենք մի քիչ նեղվենք, մի քիչ պահանջներս բացը լինի, ոչինչ։ Համբերենք, սпасենք։ Դրա վրա վարթապետություն Եվ դրա վրա սեր կամատելություն չկառուցենք։ Քերտը դուրս գա։ Կրակը կվերծվի։ Եվ այն ժամանակ նոր մեր տեսքը մենք կունենանք, բայց արդեն ավելի մաքուր եւ ավելի բնական, Աստվածային բնականության նման։ Թոլյուսյոնները, տկարությունները, մեղքերը արավել եւս։ Ազատագրվելով հայտնի չլինում սեններ, այլ մեջով անցնելով է հայտնի լինում վոմանք, որ փհիտնիլինում ուզում են դրա հետ ապրեն, շարունակում են դրա հետ ապրել։ Ումանք համաձայնվում են, որ ազատվեն եւ Տերը վերցնի իրենցից։ Պողոս Արաքյալը ասում է՝ «Βασəm ωρο Հավանելəm, դրա համար, Հավանելəm, Հավանելəm տկարությունների, ճշտամանքների, վիշտերի, հալածանքների եւ նեղությունների Քրիստոսի համար, որ երբոր տկարանում եմ, այն ժամանակ զորանում եմ» դրա համար եմ հավանել որովհետեւ երբ որ տկարանում եմ ես գիտեմ գիտեմ ու տեսնում եմ ու ուրախանում եմ ու սпасում եմ ու ողքեւորվում եմ զորությունս մոտ է ճիղքումը մոտ է օրհնությունը մոտ է աստված ճանաչողությունը մոտ է աստու կամքի կատարվելը մոտ է մեծ տարապանքների եւ մեծ վշտերի եւ մեծ նեղությունների մեջ մենք հայտնաբերում ենք մեկ ուրիշ Հիսուս։ Մեկ ուրիշ Հիսուս ենք հայտնաբերում։ Ինչ որ սովորական ժամանակ մենք չենք տեսել, չենք հայտնաբերել, չենք, չենք ճանաչել։ Ցավն ու տառապանքը եւ նեղությունները ջրի երես են բերում մեր ցուլությունների, ինչպես ասացի, որոնց, որոնց որոնցից մենք կարող ենք ազատվել եւ ավելի ամրակամ եւ ավելի պին ու ավելի zdորավոր լինել ու ավելի մաքուր ու ավելի սուրբ լինել։ Երբ որ նեղության ու դժվարության եւ ցুলության մեջ ենք այս ժամանակենք։ Կարիք ունենում սիրո ու հասկանում ենք, որ կա մեկը, որ սիրում է։ Հիվանդության ժամանակ ենք հասկանում, որ բժշկության կարիք ունենք, դրա համար հասկանում ենք, որ կա մեկը, որ բժշկող է։ Մեղքերի շատության ժամանակ ենք հասկանում, որ կործանված ենք, դրա համար փրկչի կարիք ունենք։ Մեկ ուրիշ Ձեով ենք ճանաչում Հիսուսին, մեկ ուրիշ Հիսուս ենք սկսում ճանաչել։ Իսկական ուժը եւ զորությունը ոչ թե մարդկային ջանքերով է, այլ Քրիստոսից, եւ միայն ու միայն Քրիստոսից։ Անկամքո ջանքերը, որ ուղղված են Քրիստոսին, դրանից չի, դրանից չի զորությունը գալիս, դրանից չի ջանքի ջանք ամեն օրդությունները գալի, այլ նորից ու նորից Քրիստոսից։ Երբեմն նենք պետք է չափազանց թույլ լինենք, որเพսի Վե, վերշնական հասկանանք այս ամենը որ զորությունը գալիս է Աստծո այլ ոչ թե ուժեղությունից, մեր ջանքերից, մեր իմաստությունից եւ մեր կարողություններից։ Ստացել ես ազատագրում Փառավոր իր Աստծո, Գոհաց իր Աստծո, Մեծար իր Աստծո։ Դա Աստծո չէր, դա քո հավատքից չէր։ Դա քո աստված ճանաչողությունից չէր։ Դա քո հոգևոր լուրջ հասկից չէր։ Նպաստել են այս բոլորը, բայց միևնույնն է՝ դա Աստուծ էր։ Դա Աստուծ էր։ Դու հավատացիր Աստուն, որ կարող է քեզ ազատել ու ազատեց ու հրաշկարեց։ Մենքն էլ հավատացած Աստուն, բայց պետք չէ իրականքում հրաշքներ ինքը pakas հավատք չունես։ 10 անգամ 10 գլուխ քեզանից ավելի հասուն է եւ քեզանից ավելի մեծ հավատք ունես։ Փայծ Հավատքի հարցը չի։ Երկուսն էլ ուղված են Աստծուն, եւ դու պետք անդունեզ, քո, է ըntունես, ո՞վ պատասխանն ու ազատագրումն էլ էր Աստուծ։ Ոնայել պետք է ըntունի, որ իր ճազատագրումն էլ էր Աստուծ։ Իրան դա էր պետք։ Քես սա է պետք։ Գոհասիր Աստուծ, երբ որ ազատագրվում ես։ Երախտապարտ յղի նրան։ Տես որ նակ Աստված է։ Եվ հակառակը, երբ որ չես ազատագրվում, եւ անցնում ես դրա միջով, Եվ ինչպես որ սաղմոսերքում է էր ասում. Մահի լարերը պատեցին ինձ։ Եվ դժողքի վշտերը գտան ինձ։ Նեղություն եւ տրտմություն գտա ես։ Բայց ես ጢրոջ անունը կանչեցի։ Տերը, Տեր, քիր իմ անձը։ Երբ որ անգամ այսպիսի իրավիճակներում ես հայտնվում նորից, գոհացիր Աստուծո։ Որտեւ Ամեն բան աստծո եւ աստծո է քույր տալիս բայց ընթացքում մաքրվի ընթացքում հավատքը շտկիր ընթացքում աղոտքը նորոգիր ընթացքում աստուն մյուրի ձևով ճանաչիր դա լավ է դա պետք է հաջորդիվ դա պետք է գալու այսօրն է պետք հետ կանցնեսիր այս ամենը չի լինի սիրներ ես չգիտեմ այս պատգամները այսօրվա սա եւ հաջորդը Ես չգիտեմ, ես խոսում եմ անցյալի մասին, խոսում եմ այսօրվա մասին, թե խոսում եմ ապագայի մասին։ Ես չեմ չգիտեմ։ Այնպես իրավիճակներում ենք ապրում, որ ես գիտեմ, որ բաներ կա, որ խոսում ենք այսօր։ Որ միգուցե ավելի շատ կվերաբերվի ապագային, քան այսօրվան, կամ միգուցե վերաբերվുമի անցյալին, որ այսօրը մշշկվենք։ Տեսնում եմ որ աջակամներ ունեցել եմ ես, որը ես تنس բաներ չեմ սիրում ասել գոնե իմանձի համար, մենձ մարգարեական են ելել։ Ես զարմացել եմ, ինչու։ Ես ուրախ էի, լավ էի, ուրախացել էի, լավ աջակամ ունեի հայտնելուներն է, բայց այնքան տխուր, այնքան միապաղղ ներկայացրեցի։ Այնքան ցավ կա սրտիս մեջ։ Ես տեսնում դե� եմ որ չեմ ցած այդ, չեմ բացի փակագծերը, որպեսզի չսխալվեմ հանկար դուք ելից է սխալվեմ։ Ո՞տեսնա որ դա մարգարեական էր։ Ու դա պետք էր։ Թե Աստված ինչպես է գործածում, չգիտեմ, ինքը գիտի, մես դա պետք էր։ Ես չգիտեմ մենք մեր vaťագույն օրերը ապրել ենք արդեն։ Ներողություն եմ խնդրում, հա՞։ Հավովարաբար հովներն նման բաներ չեն ասում, հա՞, կամ էլ չգիտեմ թե դեռ պետք է ապրենք։ Չգիտեմ։ Որտեվ ապրում ենք այնպեսի երկրում, որ Ամենաբարձր մակարդակով ղեկավարության, երկրի առաջնորդների, մակարդակով իրենք էլ բաներ կա որ խոսում են, որոնք անորոշություն է։ Խաղակական եւ նաեւ ռազմական եւ նաեւ տնտեսական շատ միգուցե փոփոխությունների կամ ոչ փոփոխությունների։ Երկու դեպքում էլ դու հասկանում ես, եւ երկու դեպքում էլ դու հասկանում ես, այն ինչ որ ուղեղներəs չի հասնում, բայց ինչ որ բաներ տեսնում ես, անհանգստացնում է ամենագիծը։ անհանգստ Ոչ ճիգտա։ Ինուսնական թվականները վտագույն տարիներն են, մուտք եւ խավար տարիները, ցուրտ տարիները, թե դեռ մեզ սпасվում են։ Ինչոր տարիներ։ Միինչեւ 20 թվականը կասենք, որ վտագույն տարիները մեզ համար 90-ական պատերազմի տարիներն են, բայց արի ուտես 20 թիվը մեզ համար միգուցե ավելի վատն էր։ Ճիգտա։ մեծ աստուծո պատգամս սա է ասում եկեք ասսուն ճանաչենք ամեն ինչից անկախ եւ ամեն ինչից դուրս եւ տեսնենք որ աստված ծրագիր ունի մեր կյանքի համար որ աստված նպատակ ունի մեր կյանքի համար ցույլ տվեք համառցակ ասեմ աստված նպատակ ունի հայերի ու հայաստանի համարել ու ինքը դիտի ինչպես հասցնի նշանակետին կլինեն մի քանի այլ ճշմարտություններով եւ ուղուցներով կտանի կհասցնի այդտեղ ինքը գիտի եկեք մեր հավատքները մեր աղոթները մեր աստված ճանաչողությունը չկառուցենք մեր վարդապետությունը չկառուցենք ազատագրման վրա եկեք մեր հավատքը կառուցենք աստծո վրա որ կարող է նշանակետին հասնել անկամ պրոթորիկների միջով անգամ կորուսների միջով ու այդ բոլորը ինքը գիտի ու այդ բոլորը մեզ պետք են ելավել բան չասեմ դեր թողորտի մեզ եւ զորացնի մեզ ես սուդուչ մորանակ ես երկրի աղն ենք ես աշխարհի լույսն ենք աղը համատալի լույսն է լուսավորում չթագցնենք չթագցնենք անխաղաղության ժամանակ ես ու դու խաղաղություն պետք, <USilk> պետք է լինենք չհարության ժամանակ ես ու դու բարություն պետք է լինենք անարթարության ժամանակ արթարություն պետք է լինենք ստուցության ժամանակ ճշմարտություն պետք է լինենք պատելության ժամանակ սեր պետք է լինենք տխրության ժամանակ ուրախություն ես ու դու աղնենք ու լույսնենք եկեք չթագնվենք լույսը բարձրտեղ ընդնում որ լուսավորի մի թագս ու քո լույսը Верчը միշտ է լավ լինում հոգևորների համար Սուսան քուրջյան։ Ու լավ է հենց սա է, գիտես։ Լավ է հենց սա է։ Իմ падգամը հոգևոր էր այսօր։ Փակի վերջում մի քիչ խոսեցի երկրի իրավիճակի մասին, բայց իմ падգամը հոգևոր էր ցելներ։ Հա։ Վերցնենք անձնական մեր կյանքերի համար, նաև վերցնենք մեր երկրի համար։ Առաջին անձնական Երկրորդը մեր երկրի եւ մեր իրավիճակի համար։ Եվ թող Աստված օգնական լինի։ Ամեն։ Ես կարծում եմ, իմաստնական տեսակետն է, ես կարծում եմ, որ այս մշտական ժամանակավոր խխրում, չգիտեմ, որն է ճիշտ, ապագան ցույց կտա, խաղաղությունը, որ այսօր ունենք երկրում, ես կարծում եմ, որ մեծագույն դերակատարումը եկեղեցու աղօթքներն են և աստծո գործոնն է։ Ես այդպես եմ կարծում։ Չգիտեմ, ուրիշ, ուրիշ բան ես էս բahin չունեմ։ Դա ունեմ։ Ուրեմն, շարնակենք աստծուն աղոթել։ Աստված գիտի մեզ ինչ է պետք, այդ մենք չգիտենք։ Աստված գիտի։ Շարնակենք աղոթել ինչպես ցուրգիկն է պատվիրում մեր երկրի իշխանավորների համար, որ իրենք իմաստուն լինեն։ Շարնակենք աղոթել տարածաշրջանի համար շարնակենք, սիրներ աղոթել ասում, որ փոխի մարդկանց սրտերն ու մտքերը, որ Աստված կարող է տանել։ Աստված կարող է տանել։ Ճարություն խորհող մարդիկ կարող են կանգնել туպիկի առաջ ու դա կարա Աստ바ցանի։ Եկեք մենք туպիկների եւ շատ այլ բաների համար շաղոթենք, այլ աղոթենք Աստծուն։ Խնդրենք իր միջամտությունը։ Կանգնենք մեր երկրի եւ մեր ժողովրդի համար։ Ամեն։ Եկեք աղօթքի մեջ լինենք մի քանի րոպեներ։ Հոксերի համար հագեղբորը կխնդրենք աղօթքի։ Եկեք աղօթքի մեջ լինենք մի քանի րոպե եւ վերջում հագեղբայրը աղօթքի հոксերի համար, հանդերցի համար, ինտերնետով համացանցով գրված բոլոր հոксերը կբերենք աստուարչե որտեւ աստված տեսնում եւ լսում է եւ հրաշագործ աստվածը։ Մեկ բան եល ասեմ ողոցենք։ Երբ որ մեր հավatքը, մեր աղոթքը, մեր հույս ուղղված է Աստծուն, ես ու դու միշտ ուրախ ենք լինում։ Ես ու դու միշտ ուրախ ենք լինում։ Ես ու դու միշտ քաջ ու համրցակ եմ գնում, կարող ես ամեն ասել։ Եկեք մեր հավatք ու ողենք Աստծոս սիրներ։ Եվ ոչինչ մեզ չի կարող սասանել եւ գողանալ մեր ուրախությունն ու մեր խաղաղությունը։ Աստված ուզում է այսպես ճանաչողություն ունենանք իր նկատմամբ։ Ամեն։ Մենք սիրում ենք քեզ, մեր բարի Աստված, մեր քաղցր Աստված, մեր Տեր, մեր քրկիչ, Փառքես։ Փառքես, փառքես, փառքես։ Հզոր ու կատարյալ Աստված, փառքես։ Փառքես Տեր, փառքես Տեր, փառքես Տեր, փառքես Տեր, փառքես Տեր, փառքես Տեր։ Փառքես Տեր, փառքես Տեր, փառքես Տեր, Ալելույա, Ալելույա, Ալելույա։ Պարկեստեր, պարկեստեր, պարկեստեր։ Պարկեստեր, պարկեստեր, պարկեստեր։ Պարկեստեր, պարկեստեր։ Զորության ու Պարքի աստված։ Հրաշքների աստված։ Ազատագրման աստված։ Կատարյալ աստված, Պարկես փարկես, փարկես դու շատ մեծ ես, դու շատ հզոր ես դեր։ Մենք շատ ենք քեզ սահմանափակել մեր մտքերում, մեր զգացումներում, մեր փորձառություններում։ Շատ ենք քեզ սահմանափակել դեր, մեր գիտության մեջ։ Ներին ես խնդրում եմ դեր։ Մենք կարծում ենք, որ այս կետից մյուս կետ անցնելու համար պետք է այսպես եւ այսպես լինի, բայց արի ուտես դեր։ Քո մտքերը այլ են, քո տեսակետները այլ են, քո կամքն ու քո ցրագիրը այլ է։ Օգնիր ինձ այնպես որ մենք իհս ճանաչենք ավելի։ Օգնիր ինձ որ մենք ավելի իհս մտենանք։ Օգնիր մեզ աստված։ Որ քես ճանաչողությունը հիմնված չլինի դեր։ Իրերի, իրադարձությունների, յուրաչակների մարդկանց Միջոցով ալինի Տեր աստված ճանաչողությունը հենց քո խոսքի միջոցով քո Տեր քո միջոցով մենք ճանաչենք քեզ փողիր մեծ Տեր որ թուլա մορտ որ տկար որ թույլ քրիստոնյաներ չլինենք փողիր մեծ Տեր որ տարուբերողներ չլինենք Փոխիր մեստեր, որ մենք ավելի կայուն, ավելի համർച്ചակ, ավելի հաստատուն քրիստոնյաներ լինենք։ Փոխիր մեստեր։ Փոխիր մեստեր։ Փոխիր մեստեր։ Դու ənքան մեծ ես, Աստված ոenքան մեծ ես աստված դու շատ մեծ ես դեր ոգնիր որ երբեք կոմպրոմիսներ չի գնանք օգնիր որ, որ ճշմարտության հաշվին ազատագրում հաղթանակ եւ խաղություներ չունենանք դեր օգնիր մեզ որ հաստատուն մնանք մեր ճշմարտության մեջ ու չվախենանք ուջ վախենանք ուջ վախենանք Օգնիք Տեր, որ մենք արդարության ջատագովները լինենք եւ արդարության մեջ ապրողները լինենք ուջ վախենանք ուջ վախենանք Զորացում ես Տեր, որ մենք աղօթքի եկեղեցի լինենք Օգնիք մեզ, որ մենք Տեր որոշումներ կայացնենք ու այդ որոշումները իրականացնենք Որքան են քեզ ցավածրել դեր։ Երբ որ նեղության մեջ են հայտնվել կրկին, վազել են կոմոթ։ Իսկ քան են քեզ վտացած ու նեղացրել դեր։ Իս դու չէ որ տեսնում ես, որ տարիներ շարունակ ես այդպես քեզ չի փնտրում։ Չէ որ տեսնում ես, որ իմ ազատ ժամանակը ես իմ հաճույքներին եմ տրվում, քան թե քեզ փնտրելուն։ Բայց մի փոքր նեղություն ու ես վազեցի կոմոթ։ Եսլինեй դեր կնեղվեի կվիրավորվեի, բայց դու ինքան շնորհարատ ես, ինքան մեծ ես։ Ու դու ես ծույլ տալի նեղությունը, որ ես վազեմ կոմոթ, որտեվ հասկանում ես կօգտանում եմ մոտը։ Շատ մոտ է։ Ու ես պետք է վազեի կոմոթ հակառակ դեպքում կկործանվեի։ կո Ներ իր մեստեր։ Որ հիացմունքը, Աստված ճանաչողությունը չեն բերում մեզ կոմոթ այլ նեղություններն են մեզ բերում կոմոթ ներիր մեสเตอร์ միշտ դերդու կուս են ահի որ հաճույքից ելնելով ուրախությունից ելնելով փափագից ելնելով մենք քեզ փնտրեինք ու գայինք կոմոթ զորածրուած եկեցին դեշ իեվորտն իրս եկեցի որ քանդի կարծրա տիպեր։ որ քանդի շատ սովորություններ։ Աստված ճանաչողության, աստսու փնտրելու եւ աստվածคารոշչության մեջ։ Նայ խնդրում ենք մեր երկրի համար դեր։ Դույես։ Կամեցել որ մենք այստեղ ծնվենք։ Ու հիմա ծնվենք։ Դեր։ Դեր։ Իմ քանկի երրորդ մասը անցավ պատերազմը լսելով եւ պատերազմին տեսնելով եւ մասնակիցնելով այս երկրի որպես հայկացի։ 30 տարի շարունակ Տեր անք լսում ու տեսնում, ցավում ու վերապրում։ Տեր խնդրում ենք քեզ հントում ենք քեզ ասա ծիր մեզ այս վիճակից ասա ծիր մեզ տեժ խաղություն են գուզում աստված գիտենք դեր տեսանք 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 դեր ոչ մեկս ոչինչ ոչ մի բան չի կարա դեր լույսում տա ոչ հաղթությունն է լույսում տալի ոչ պարտությունը դեր ոչ նահանջելը դեր ոչ գravel Ոչ զիջել, ոչ պահանջել տեր, ոչինչ, ոչինչ հարցի լույսում չի դալիս։ Ոչ փափկություն, ոչ կոշտություն։ Ոչ դիվանագիտություն, ոչ զենքը տեր, ոչինչ լույսում չի դալիս։ Տեր ուզում ենք խաղաղ ապրել։ Մի քանի տարիներ ինքը որ դու գերադառնաս, խաղության մեջ ուզում ենք տեր ապրել այս երկրի մեջ։ մենք չգիտենք ո՞ ծրագրել է դեր բայց մենք շարնակում ենք աղոթել քես շարնակում ենք աղոթել քես որ 10 խաղություն որ կյանք 10 տեր չենք uzum պատերազմ չենք uzum մահեր չենք uzum անխաղություն չենք uzum թշնամություն ու ատելություն տեր մենք ուզում ենք կյանք խաղություն օրհնություն եւ հանգստություն նայժ քո շոորթին խղճամես դեր եւ շնորհքդ առատապես թող հոսի գանեցու նրանց ովքեր որ չարություն են խորհում դեր խնդրում ենք քան դիր չարի ծրագրեր ուղված մեր դեմ եւ մեր երկրի դե քան դիր դեր քան դիր ամեն խորհուրդները նրսիստը դրսից ամեն խորհուրդ որ քեզ անից չի քանդիշ իմաստություն դուր մեր երկրի առաջնորդներին համարցակցություն դուր հասունություն դեր բահիջ բահիջտես հանդիմանինրանց ովքեր որ դեր ճարություն են խորհում եւ կանգնած շու աստված օրտնիրաշ երկիրը Բահիս Հայաստանը եւ Հային։ Բահիր մեստեր։ Դու ես մերter եւ mLastվածը։ Ու մենք գիտենք ու համոզված ենք, որ դու այս ժողովրդի միջոցով ծրագիր ունես Տեր։ Ո ու կո ծրագիրը շատ մեծ է։ Փարքես։ Քերնասանվենք։ Կո ժարվենք Տեր կգատարենք կանք դուր մեզ առիթ եւ հնարավորություն ու մենք կանենք աստված կգինենք աղ եւ լույս կքարոզենք քո խոսքը կհաստատենք քո ճշմարտություններն ու արդարությունը մարդկանց սրտերի մեջ եւ բարի լույսը ավետարանիտ խոսքը կհասցնենք աշկերին կգնանք այնտեղ որտեղ որ դու ես գնում կլսենք քո ձայնը եւ կհնազանդվենք քեզ դեր ճնորակալ է որ այսքան զավակներ ունես այս երկրի մեջ ու դու լսում ես ու տեսնում ես քո զավակներին ու եթե ոչ հանում որևէ այլ բանի դու հանում քո զավակների եւ քո եկեղեցու այլտեր կարող ես ու հանում քո անվանել կարող ես ու մեր հավat կողված է միմիային քես հաղութի Astwats. Chaucian. Astwats.